պատերազմի առաջի օրերին, երբ մեր առաջի խորհուրդներից մեկը Նիկոլ Փաշինյանին, այն էր, որ դագավին լուծում գար այդ վիճակից դուրս գալու, այսինքն առաջին հերթին մեր առաջի խորհուրդը այն էր, որ հնարավորինս շուտ բազմափևեր թիրքավորում, հենց այս օրվանից պետք է դա տեղի ունենա, որովհետև առանց բազմափևեր թիրքավորման մեզ պաշտպանական իմաստով լուրջ արագ խնդիրներ չեն լուծվելու։ Հիմա շատեր կարծում են, որ եթե մենք խնդրեինք այս կամ այն պետությունից այդ օրերին զինական օգնություն, շուտով այդ խնդիրը լուծվելու էր, նկատի ունենալով միայն տրանսպորտային խնդիրը, աշխարհում ռեգիոնում ստեղծված խաղի կանոնները, բավական բարդ խնդիր էր դա, նույնիսկ եթե ամենաարտիական զենք ուզենին հասցնել այստեղ, ժամանակ էր խլելու, և մենք դակավին ճակատում շարունակվում էր մեր այսպես ասած ձեզ ուդելը։ Ինչու ենք մենք կարևորում բազմափևեր քաղաքականություն առաջին հերթին, ինչու առաջին հերթին? Նրա համար, որ Թուրքիային Ադրբեջանից դուրս բերվեր։ Մենք ինչու բարդվեց բարդությունները, բաճարները բազմաթիվ են, սակայն գլխավոր ռազմական հավասարակշռության խախտումը, որ վերջի 44 օրյա պատերազմում տեղի է ունեցել, դա բոլորը գիտեն, օդը մեզ չէր պատկանում, օդը պատկանում էր հակառակորդին, և շնորհիվ Թուրքիայի էր դա։ Այսինքն եթե 44 օրյա պատերազմում թուրքական միջամտություն չլիներ, Ադրբեջանը իր ունեցած արդիական զենքերով ևս բարդվելու էր, ինչու? Որտեվ այդ արդիական զենքեր հասկացողությունը այնպես չէ, որ փողը դվեցինք արանք և անմիջապես կարողանում ենք օգտագործել, այդպես չէ, մանավանդ այս օտային անօտաչու գործիքները, նույն բայրակտարները, այնտեղ գա մասնակետների, որոնք առնվազն 6 ամիս պետք է պատրաստեն, մասնակետներ կան, որ 2 տարի պիտի պատրաստվեն, այսպիսի լուրջ համակարգ է դա։ Եթե Թուրքիայի միջամտությունը չլիներ, Ադրբեջանը զրկված էր լինելու առաջին հերթին Սպուտնիկային կառավարումից, որը հիմնականում թուրքերն էին կառավարում, զրկված էր լինելու ավաքսներից, որը մեկը ադրբեջանական օդում էր կանգնած կառավարում, մյուսը արմենդեն Հայաստանում, մերթընդմերթ Էրզրումի երկնքում, մերթընդմերթ Իկտիրի երկնքում կառավարում, մյուս մագարտակը F-16-ի մագարտակներ, որը Ադրբեջանի երկնքից կառավարում էին, հա, 1, 2, 3 շերտ, և հետո նոր բայրակտարներ և այլն և այլն։ Այս ամբողջ ցանցի, այս համագարկի կառավարումը թուրքական կողմն էր անում։ Եթե մեզ հաջողվեր բազմափևեր թիրքավորում, այսօր էլ եթե մեզ հաջողվում է, այսինքն մենք երբ որ շատեր ասում են դուք որ լինեք իշխանություն, ինչ եք անելու առաջին հերթին, մենք ասում ենք առաջին քայլը պիտի լինի բազմափևեր թիրքավորումը, գլխավորապես այս պատճառով, սկսելու համար, երբ մեզ հաջողվի այդ քայլը անել, ես համոզված եմ, որ արևմուտքը, մասնավորապես նաև Միացյալ Նահանգները կարողանալու է ճնշել Թուրքիային և օր առաջ ականջը բռնած Ադրբեջանից դուրս բերի, ու դրանից հետո տեսնենք ադրբեջանցիք մեր հետ ոնց են վերաբերվելու։ Հասկանում եք, ինչքան մեծ անվտանգային խնդիր ենք մենք լուծում բազմափևեր թիրքավորմամբ, և առանց այդ թիրքավորմամբ այդ խնդիրը չի լուծվել, նորից եմ ասում, այսօր նույնիսկ եթե մենք ձևեր գտնենք գաղտնի պայմաններով կամ ոչ գաղտնի պայմաններով, ամենաարտիական զենքերը ծեր հասցնելու այստեղ, դա դարիներ է մեզ պետք, որ այդ ամեն ինչը մենք լիարժեք ձևով գիրառելու մակարդակին հասնենք։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։